особа зимбориста Шанти Тигран Абгаряни майне. Ին որդին, զինվոր էր, ներքի զորքերում էր ծառայում, 7 ամիս էր ընդհամեն ին որդին գնացել էր բանակ, 18 տարեկան էր, իմ որդու ջոկատը գտնվում էր Լեոյի փողոցի վրա, որտեղ ոչ մեկը, ոչ մի ցուցարար չի եղել. Հայաստանի Հանրապետության սահմանադրության առաջի կետերից մեկը այն է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին իրավունք ունի, կյանքի իրավունք ունի, ոչ մեկը իրավունք չունի զրկելու Հայաստանի Հանրապետության քաղաքացուն կյանքի. Եթե հիմա սահմանադրական դատարանը որոշել է, որ պետք է չգիտեմ ինչ անորոշություններով, ոչ մի բան էլ կոնկրետ չի որոշվել, ես ինչքան հասկացա այստեղ այս երկու կողմի խոսակցությ ելույթներից, սահմանադրական դատարանը ոչ մի բան չի որոշել կոնկրետ. Մեղադրյալ Քոչարյանը մարտի 1-ի երեկոյան ժամը 9:00-ից հեռուստացույցով ելույթ ունեցավ, ասեց, մեր կողմից էլ զոհեր կան, իմ որդին դեռ կենդանի էր կանգնածել Լեոյի փողոցի վրա։ Ինչու սպանվեց իմ որդին, որպեսզի որոշ ասեն, որ երկու կողմից էլ զոհեր կան, հա, իմ որդին զինվոր էր, 18 տարեկան, ով սպանեց իմ զինվորին, պարոն Նիկոյանը ճիշտ ասում, Քլոյանը, տարի ու կես մեզ համոզում էր, որ դա պատահական գնդակ էր եկավ, սնայպերը ոնց կարող է պատահական կրակի, կարող եք ինձ ասել, հետո ասում են, պարոն Քոչարյանը չի իմացել ոչ մի բան, մի ընտանիքում, եթե խժդժություններ են լինում, մեղավորը ընտանիքի մեծնա, այդ ժամանակ դուք էիք Հանրապետության ղեկավարը, իմ որդին 40 օր, 40 օր… Հարգելի տուժողի իրավահաջորդ, ձեր դիրքորոշում ուղղված է դատարանին։ Կներեք, 40 օր Միքայլյանի ինստիտուտում վիզը կոտրած պարկածեր ապարատներով միացել, 40 օրում նյուժելի ոչ մեկը նախագահի, դատախազի, դատավորի, կողմնակիցները, գոնե կողքին կանգնած մարդիկ, մեկը չկարողացավ գար Միքայլյանյան ինստիտուտը հեռուչեր, դուրը պատաներ տեսներ ես զինվորը մերը լա թե սաղա, հա, ոչ մեկը չիմացավ, տարի ու կես մեզ, ճիշտ ասում պարոն Քլոյանը, պարոն Նիկոյանը ազգային ժողովի, հանձնաժողովի նախագահներ, տանում էր, բերում էր, 10 անգամ գնացինք Վահագն Հարությունյանի մոտ, ամեն նիստերին գնում էինք, մասնակցում էինք, գոնե երկու հոգու ձևի համար, դատեին, որպեսի մենք էլ հանգստանայինք, 11 տարի է, երբ չեմ կարողանում պարզել, ով խփեց իմ որդուն, իմ որդին հիվանդանոցում պարտած էր, պարոն Սերյան Օհանյանը եկավ հիվանդանոց, ես էլ զարմացածի, երևի եկել է որդուս տեսության, ինչ բանից պարզվեց, որ իրա հայրն էլ էլ ժամանակ հիվանդանոցում պարկած, ես մոտեցա իրան, ասեցի, եկել եք որդուս տեսության, ձեր զինվորին, նա նույնիսկ ոչ մի բան չասեց, նույնիսկ չբարի հաճեց, մստեր սենյակ տեսել, այդ ինչ որդի էր, այդ ինչ զինվոր էր, որ պարկած ատեց, հասկանում եք, 11 տարի է, արդեն հնարավոր չի, ես արդեն էլ չգիտեմ, ինչպես ոնց կարող ենք են ոնց որ ասում է թմկահարել, հասցնել են մարդկանց, որ այդ գործը պետք է բացվի, այդ գործը պետք է մնա, ինձ ասում է սնայպերն ախփեք քո գործում, ինչ գործն է սնայպերը Հայաստանի Հանրապետության կենտրոնում, քա Երևան քաղաքի կենտրոնում, գիտեք ինչ, ես արդեն էլ ուշ չունեմ, էլ չեմ կարողանում պայքարել, չգիտեմ ինչ կարելի անել սրանից հետո, ասում եք սահմանադրության կետերը եթե բոլորը պաշտպանեն, սկսած նախագահից վերջացրած զինվորով ու մեզ նման անգրագետներով, չնայած ես
կարծրագույն կրթություն ունեմ, մի քիչ եմ հասկանում իրավաբան, 11 տարի արդեն իրավաբանական բոլոր գործերը, նայել եմ, այդքան գնալով գալով, ես արդեն էլ չգիտեմ, ոնց ասեմ, որ հասնի տեղ, որ ինձ իմ որդում, իմ որդում ոտ ոչ մի ծուցարար չի եղել, ինձ ասում են իրան կթեք ձեր շրջապատը, իրան շրջապատը, ով պետք ա կթնի, եթե ոչ գլխավոր դատախազը, գլխավոր դատախազության ավակ քննիչը, եթե ոչ 11 տարի ինչքան կարելի ա ձգել, ինձ ասում կախված գործ ա դա, ոչ մի երկու չի բացահայտվի դա, դե հիմա գոնե դուք բացահայտեք, ես կնում եմ, որ պետք է ինքը ազատ արձակվի, պետք է մնա, մինչև չպատասխանի բոլոր հարցին։